դին քիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր պեշի տագարագացի տան գտուրին նստացացի, ձեր են տալիս իրար հերթով և գյուղամեջ գալիս խմբով, աղջիկները կարմիր հակած, տղաները քուշի կապած, երբ զուռնան իր ձայնը զլում, դափի բերնից խոսքը խլում, աշնակ գյուղիցյուր են կանչում, շղարշիգին ու ակչում, դատնախ բյուրին, դավթաշենին, իրին դին ու սասնաշենին, բեհերիք է հնձեք վարեք, եկեք սասնա, բարը պարեն, թող սասում իր պարը պարի, բայց դու դեռ մի ծափահարի, այլ հասկացիր, թե այս պարով մեր տանդոկից գրոհ տալով, մեկ գաղթելով սար ու քարով, մեկ խնդալով ու տաս լալով, սասունը քեզ ինչ է ասում, թե իվախ աշնակ տեսած լահով, թե տեսնեիր մի օր սասում, սասնած սարեր մջ ամպերուն, սասնած զորեր մջ վիհերուն, ամեն քարին մի վանք ու բերդ, ամեն ջրին ճաղացի հերդ, ամեն քարից ջուր էր գալիս, աչքն ուր թեքվել դուր էր գալիս, էլ գնուց իջնում էր մանանա, ինչ մանանա լավ մահանա, որ սասունցի հարս ու աղջիկ, դաշտ իջնեին խունջիկ, մունջիկ, գասպայի տեղը նաս կաղեին, հոտախ տղի սիր դաղեին, թոր արդի մոտ արդ վարեին, մի նոր քողտրի գավելանար, մի խորոդիկ հարս մայրանար, նորորորոց գնար ու գար, բարին լիներ, չարը չգար, հեյվախ սասնա զմրուղթ սարեր, հեյվախ սասնա քաղցրիկ ծորեր, զուրնեն է սոր թե նվագեր, էգող ամրան գարձագանքեր սասնամ են թուտ ու քարից, ու թե դհոլն է սոր թնդար, ժերժեր քարեր անդոք սարից, ծածկիչնեին գելոր, գելոր, բարին լիներ, չարը չգար, բայց թե լինես միայն մի բուր, դու սիրտ լինես չորս կողմը չար, աղոտ կան ես թե խաչանքյուր, չարի ձերքից պրծում չգար, և դեր գաթեք թոնիր նիկախ, և դեր հարպած պեսա, աներ, մինչև մերի գնասեր հեյվախ, պեսան գովից բերդան հոներ, զուրնեն չոլում ընգած գնած, դապը գլոր գլոր գնած, եվով բողջեր սարեն ընգած, գերանդուտ էղ բերդան գրկած, մեկ ապրելով տաս մերնելով, մեկ զարգելով տաս զարգվելով, թողի սասնած մրուղթ սարեր, դավ պիճ աղաչ ու իր քարեր, էգան ռսի հողը հասան, բայց էստեղ էլ կրիվ տեսան, տեսանավերու կոտորած և ինչ մնաց, մի բազմաբերդ, մի դավթաշեն, մի կատնախյուր, մի խեղջիրին դու սղարշիկ, ու մի աշնակ չոլում կորած, հեի վախը մշո սրսուր հողեր, դե քար մաղի, որ հող դարնա, հեի վախ սասնա զուլալ ջրեր, դե ձուն հալի, որ ջուր դարնա, հեի աշնակա չոլու գրեր, աշնակ ինչպես սասուն դարնա, եգան դերին քարը քարին, դուշման եգավ խարնեց իրար, ողջ ու մերել ջոգ ջոգ արին, դուշման եգավ խարնեց իրար, մինչև արյունը թանձրացավ, երկնի կապույտին միացավ, ծիրանենին հասունացավ ու երագույն դրոշ դարձավ, ու նոր արև ծակեց հողին, հողը վարողին, հող սիրողին, մինչև նորից օջախտրին սուխը սողաց, մինչև նորից տակ օջախի բոցը շողաց, մինչև նորից դաշտ գնացին հարս ու աղջիկ, որ աղցան ու սիբեղ կաղեն, հոտախտիղը սիրտը դաղեն, որ արդի մոտ նոր արդը վարեն, արդիկ տուֆից նոր պատշարեն, մի նոր էլ ու գարս մայրանա, մի նոր թոնդրի ծուխը բարցրանա, նորորորոց գնա ու գա, բարին լինի, չարը չգա, և չի հաղթի ոչինչ այս հին ժողովրդին, որ այս կամքով և այս ջանքով պարել գիտի, հալալեք
պես ասում պարիշ, բար իր դերդում ուրազ ունես կատարելու, պատմությունից վրեժ ունես դեր արնելու, բար իր դասպան դեր քո ձերքին ես պասում, սասնահողը վար ու հերկի ես պասում, բար իր մինչև ողջ հայրին դու ամբարես, և այս պարը մասիս լերան նանջին պարես.
Nesses dias tem assim, meio que parece que há um que hoje sou cansado de ver e hoje é andar aqui por não chutar muito o que eu tenho aqui, depois também sei que é para aí. A volta em casa, eu não tenho aqui. Vai, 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 vai,